Տիկին Բադալյան, հարցս փորձեմ կարճ ձևակերպել, Հայաստանի Հանրապետությունը մասնիկ, որ 450 հիմնական տեղ է գրանցված, նայեցի 3900 տեղամիջոց կա Հայաստանում գրանցված, որից որ դեղատներում կարելի է հանդիպել շուրջ մինչև 2000-ը հաշվենք։ Միևնույն ժամանակ եվրոպական պետություններում մինչև 25000 տեղամիջոց գրանցված է։ Սա ընդունեք թե որպես հարց, թե որպես առաջարկ ապագա ամենայն հավանականությամբ որպես ապագա առողջապահության հարցերի հանձնաժողովի նախագահ կարելի է վերցնել գերմանական, ֆրանսիական կամ մեծ բրիտանական փորձը, ընտրել ոչ անհայտ ծագման դեղամիջոցներ եւ ճանաչելիության սկզբունքով հաշվի առնելով, որ այդ երկրներում առողջապահությունը նվազագույնը մի մակարդակ ավելի բարձր է, ճանաչել այդ դեղամիջոցները, գրանցել եւ սահմանվել ծանուցման համակարգ։ Դա հնարավորություն կընձեռի Հայաստանում խուսափել բազմաթիվ բյուրոկրատական ռիսկերից, այսինքն եթե ուզում ես դեղամիջոց ներմուծել, ուղղակի ծանուցում ներկայացրու եւ սկսի աշխատել։ Եվ դա կբերի բնականաբար դեղերի էժանացմանը, ինչի մասին մենք մեր խմբակցությունը եւ մեր դաշինքը նախընտրական ժամանակաշրջանում խոսում ենք։ Հետաքրքիր կլներ իմանալ ձեր կարծիքը ինչն է խանգարում, որ դա առաջիկայում իրականացնենք, իրագործենք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեր դիտարկման համար, պարոն Աբրահամյան։ Սա էլի շատ նուրբ եւ զգայուն հարց է եւ ինձ հիշեցնում է էլի զուգահեռ ներմուծումների հարցը, որը որ մեր իշխանավարման տարիներից առաջ է ընդունվել, հա, զուգահեռ ներմուծումների մասին օրենքը, որը որ կարծում եմ, այո, կար անհրաժեշտություն այդ կարգավորումը իրականացնելու, բայց այնուամենայնիվ այն ունի նաև իր բացասական հետևանքները։ Ես առաջարկում եմ ձեր օրենսդրական նախաձեռնությունը քննարկել եւ սիրով կքննարկենք մենք եւ դրա բոլոր դրական եւ բացասական, որովհետեւ հիմա այն ինչ դուք ներկայացրեցիք, շատ մակերեսային։ Միևնույն է, այնտեղ եւ կան դրական լուծումների, դրական բաներ եւ կան նաեւ խնդրահարույց հատվածներ։ Ես առաջարկում եմ մենք միասին քննարկենք, վստահ եմ, որ առողջապահության հարցերով մշտական հանձնաժողովների անդամներ կունենաք նաեւ դուք եւ կարևորել չի տեխնացու նկատի չունեմ անդամներ կունենաք, որոնց հետ միասին մենք կքննարկենք եւ անկախ նրանից հանձնաժողովի անդամ եք թե ոչ, մենք բաց ենք բոլոր քննարկումների համար, դրական ու բացասական կողմերը կքննարկենք եւ հաշվի առնելով ձեր կառուցողական մոտեցումը այնուամենայնիվ ձեր քաղաքական ուժի, վստահ եմ, որ մենք իշա Հայաստանի Հանրապետության քաղաքացու կընդունենք լուծումներ։ Շնորհակալություն։ Արձագանք։ Կարճ արձագանք է, այո, զուգահեռ ներմուծման մասին խոսեցիք, ես եւս հիմնականում դա նկատի ունեի, բայց ինչու նշեցի ծանուցում, որովհետեւ թողնենք բոլոր դեպքերում պետությանը մի գործիք, որ պետությունը տեղյակ լինի, որ համապատասխան դեղամիջոցը հայտնվել է շուկայում եւ կարողանա օրինակի համար 30 օրյա ժամկետում, եթե խնդրահարույց է այդ դեղամիջոցը, մինչեւ ներմուծման սկիզբը միջամտի։ Դա անկասկած կբերի դեղերի դեղորայքի գների իջեցմանը, ինչպես հայտնի է նույն Հարևան Վրաստանում դեղամիջոցներ կան կամ Եվրոպայում էլ չասեմ, որ անգամներով ավելի էժան են եւ այո, նման նախագծով մեր խմբակցությունը անպայման հանդես է գալու։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շատ շնորհակալ, կսպասեմ ձեր նախագծին, ուզում եմ ասել, որ այնուամենայնիվ չկա որևէ դեղ, որը որ Հայաստան է ներկրվում եւ դրա մասին տեղյակ չէ կառավարությունը, մասնավորապես առողջապահության նախարարությունը։ Եվ էլի մի շարք կարգավորումներ առողջապահության նախարարությունը տալիս է իշա Հայաստանի Հանրապետության քաղաքացու, բայց դա չի նշանակում, որ ով ինչ ուզում է կարող է երբ ուզում է ներկրել Հայաստանի Հանրապետություն եւ դա ազատ կարող է վաճառվել։ Նման բան չկա, օրենսդրական դաշտը այդ առումով խիստ կարգավորված է, բայց եթե դուք հավելյալ լուծումներ եք առաջարկում, ես դրա համար միայն ուրախ կլինեմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։